vă dumneavoastră să merg papiki? Ha! Ești nevoie să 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 merg papiki? Uzelam kari mekena. Ajo. Ești kim ce-a să să merg papiki să nevoie? Îți gest. Te să lesi eu trebuie să să merg papiki? Ajo. Ești să merg? Murukov, ierkar, kami șorerov. Yes? Շորեր գեղեցիկ։ Հա, նամակ չէի գրել, բայց բերել էր։ Կարմիր շորերով, կարմիր գլխարկով, մեկ է մուրուկներով, կոմպյուտեր։ Անցած տարի տիկնիկով լողանալու բան։ Տիկնիկ։ Անցած տարի չեմ հիշում, եվակ փոքր էի։ Չէ, հլի չեմ տեսել։ Ձեր պապիկից ուզել եմ ժամ, ուզել եմ շոր, մեկ էլ ուզել եմ բաժակ։ Անցած տարի չեմ հիշում։ Անցած տարի կոնֆետներ ու այն փուչիկներից։ Մեծ մորուքով, կարմիր շորերով։ Ես տեսնեմ, ես տեսել եմ այո, այդպես, նույնպես։ Ուշադվարի։ Ես ինչ որ ուզում եմ, ուզել եմ, բայց ինչ որ ուզում եմ ինքը դրանից ավել է ինձ բերում։ Ես դեռ ոչինչ չեմ ուսել։ Մայրիկի առողջություն։ Ուրիշ ոչինչ։ Ես փափուկ խաղալիք եմ, մի այնպիսի նվեր, որը որ նա է ցանկանում։ Անցած տարի ես նամակ չէի գրել, բայց ինքն էր վերել իմ ուզածը։ Ինձ անցած տարի ես միշտ նույն բանն եմ ուզում եւ մի քանի բան ավել։ Ես ամեն տարի իմ ուն տարին եմ լինում, ասենք այս տարի վիշապի տարին է, վիշապի փափուկ խաղալիք, դրամարկը, դիվավոր, Spider-Man շորտ։ Ես մեր պապիկիս կուկլա գիրք, հեքիաթների գիրք, հետո շորտ։